Desde este parlamento Պաշկերիի խորհրդարանը այսօր միաձայն ընդունել է բանաձև, որով Ադրբեջանի 3 հիմնական պահանջը ներկայացնում. անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին, հարգել հրադադարի ռեժիմը, դադարեցնել ռազմական ներխուժումները Հայաստանի Հանրապետության տարածք. Ադրբեջանի ծանր հանցագործությունների դատարանը 13 տարվա ազատազրկման է դատապարտել ժողովրդական ճակատ ընդդիմադիր կուսակցության անդամ Նիկամեդին Ահմեդովին։ Նա ձերբակալվել էր այս տարվա ապրիլին և 30 օրվա կալանքի դատապարտվել կարանտինային ռեժիմի խախտման և ոստիկանների նկատմամբ դիմադրություն ցույց տալու համար։ Այդ ընթացքում ընդդիմադիր ակտիվիստի դեմ քրեական գործ է հարուցվել ԱԱԲԿ-ության ֆինանսավորման մեղադրանքով։ Վրաստանի արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանին ասել է, որ դժվար կլինի Ռուսաստանի հետ մասնակցել 3+3 ձևաչափին, սակայն Վրաստանը պետք է ներկայացված լինի ցանկացած խոշոր աշխարհի քաղաքական նախագծում։ Վրաստանի արտգործնախարարը այսպես է մեկնաբանել ռուսաստանցի գործընկեր Սերգեյ Լավրովի տարածաշրջանում 3+3 նոր ձևաչափ ստեղծելու նախաձեռնությունը, որին նախատեսվում է Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի և Իրանի, Ռուսաստանի, Թուրքիայի մասնակցությունը։ Զալկալյանին խոսել է նաև Վրաստանի վարչապետի միջնորդությամբ Ադրբեջանի և Հայաստանի առաջնորդների միջև ակտիվ հաղորդակցության մասին։ Այսօր 30 տարվա ընթացքում առաջին անգամ Վրաստանն արդեն կարևոր դեր և գործառույթներ է իրականացնում։ Ինչպես ձեզ հայտնի է, վարչապետի ուղիղ նախաձեռնությամբ և միջնորդությամբ Ադրբեջանի և Հայաստանի միջև ակտիվ հաղորդակցություն է անցկացվում և մենք հետևողական կլինենք այդ հարցում, ասել է Դավիթ Զալկալյանին Վրաստանի հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ Խաղաղության Նոբելյան մրցանակը 2021 թվականի համար շնորհվել է Նովայա գազետա թերթի գլխավոր խմբագիր Դմիտրի Մուրատովին և Ֆիլիպինյան ծագմամբ ամերիկացի լրագրող Մարիա Ռեսային։ Նրանք ընտրվել են կարծիքի արտահայտման ազատության պաշտպանության ուղղված իրենց ջանքերի համար, որը ժողովրդավարության և ամուր խաղաղության նախադրյալն է։ Ֆիլիպինցի լրագրող և խմբագիր Մարիա Ռեսան տարիներ շարունակ լուսաբանում է Ֆիլիպինների սկանդալային բռնապետ Դուտերտեի արյունոտ ռեժիմի քաղաքականությունը։ Մարիա Ռեսան այս տարի արժանացել է նաև Հրանտ Դինքի անվան միջազգային մրցանակին։ 2021 թվականի խաղաղության Նոբելյան մրցանակի նատուներից էին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ռուսաստանցի ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին, բելառուսական ընդդիմության առաջնորդ Սվետլանա Տիխանովսկայան, բնապահպան ակտիվիստ Գրետա Թունբերգը։ Լատվիայում արտակարգ դրություն է մտցվել կորոնավիրուսի տարածման տեմպերի հետ կապված։ Բոլոր բուժաշխատողները վերադարձել են արձակուրդից, պետական ծառայողներին պարտադրվել է պատրաստվել։ Բաթումում շենքի փլուզման հետևանքով փլատակների տակ է մոտ 10-ից 15 մարդ, որոնցից 2-ը կարողացել են կապաստատել փրկարարների հետ։ Մոտ 5 հարկ է փլուզվել, մեր տեղեկությամբ մոտ 10-ից 15 հոգի փլատակների տակ են, ասել է Վրաստանի ներքին գործերի նախարար Վախթան Գոմելաուրին։ Նախարարը ասել է, որ որոնողական աշխատանքներին ներգրավել են 100-ավոր փրկարարներ, բացի այդ, մոբիլիզացված են հատուկ սարքավորումներ։ Ներքին գործերի նախարարության աշխատակիցների և տեղի քաղաքապետարանի և քաղաքային ծառայության ներկայացուցիչները։ Առնվազն 100 մարդ է մահացել կամ վիրավորվել Աֆղանստանի հյուսիսում Կունդուզում շիական մսգիթի պայթյունի հետևանքով։ Պայթյունը տեղի ունեցել աղոթքի պահին։ Մեծ թվով վիրավորներ տեղափոխվել են հիվանդանոց։ ԱԱԲԿ-ական այս գործողությունը ամենամեծն է Աֆղանստանում Թալիբանի իշխանության հաստատումից ի վեր։ Սոնա Աղբալյան, Ռուժեր։